ուրիշ խնդիր կա, բնության հետ փոխհարաբերվելը շատ կաղում է, որտեղ մենք բնությունը չենք ընկալում որպես միջավայր, որտեղ մենք հյուր ենք եկել ու պիտի ապրենք, այդ կեղտոտելը, մենք ամառային ճամբարներ ենք անում ու միշտ ես վերջին օրը արշավից հետո տոպրակը միշտ վերցնում եմ ու սկսում եմ աղբը հավաքելով հետս գալ, միշտ մի 3-4 հոգի լինում է, որ իրանք էլ են ինչ-որ ձև սկսում հավաքում, հետո գալիս ասում են՝ տվեք տոպրակը պահեմ, ասում եմ՝ չէ, էս իմ տոպրակն է, ինչ ուզում ես արա, բերում են, լցնում են բան, մենք մի մեր, լավ, եկել է ասեմ, իմ կարծիքով մեր հասարակության ամենամեծ խնդիրն է, որ մենք միշտ դիմացինին ասում ենք՝ պիտի լավը լինես։ Եթե ուզում ես դիմացինը լավ եղի, դու իրան մի դիմացը լավ է եղի։ Դու իրա նկատմամբ լավ եղի, չէ, մենք երեխայի նկատմամբ գոռում ենք, ասում ենք խելոք մնա։ Բայց եթե ծնող առանց գոռալու երեխայի հետ շփվի, բայց հաստատակամ լինի, երեխան կդառնա ավելի ոչ ագրեսիվ։ Մեր մոտ այդ ագրեսիան կա։